մեջ գրված է բանակի հիմնական պարտականությունն է հայերենի ինքնիշխանության տարածքային ամբողջականության պաշտպանությունը։ Եվ դուք կարող եք դեն հակասող, սահմանադրության հակասող ցանկացած հրաման չկատարել։ Որտեղ դա անօրինական հրաման է։ Հաջորդը։ Ես խնդրում եմ քրեալներին եւ գնապետներին միանալ միասնության շարժմանը, դառնալ ռազմական թև ընդդեմ դավաճանության։ Մենք ունենք պոտենցիալ։ Այսօր 30%-ով կրճատվել են բանակի պայմանագրային զինծառայողները, ինչու՞, որպեսզի թուլացնեն։ Բարոսակցության համիտ չեն, որ 5,000-4,000 են զոհվել։ Վերցրեք վիշվարության տվյալները 19 թվականի, 21 թվականի և 20 թվականների։ Ծրերության և մահվան տարբերությունը 10,000 մինուս է եղել 20 թվականին։ Մենք ունեցել ենք Հայաստանի Հանրապետություն 10,000 զոհ, 1,700 զոհ ունեցել ենք Արցախում, 500 զոհ ունեցել ենք վիրավորներ, որոնք հետագայում մահացել են։ Ես 500 ունեցել ենք հետագա ռազմական գործողությունների ժամանակ, 13,500 զոհ ունենք։ Դա ազգային գենոֆոնդի Նիկոլյան, Նիկոլ Փաշինյանի սպանդն է։ Փաշայինի, ես կոչ եմ անում բանակ հայոց, ոտքի կանգնիր, հանուն հայերի փրկության ռազմական հեղաշրջումները միշտ փրկել են ազգին։ Այո, ռազմական հեղաշրջում կատարեք թուրքական ուշերի դրածո, թուրքական փողերով դրածո Նիկոլին և իր թուրքական ապրանքներին մաքրեք Հայաստանից։ Եվ այն ժամանակ և ժողովուրդը, և ոստիկանը, և ԱԱՑ-ն բոլորը լցվելու են հայերենի փրկության գործին։ Կեցցե հայոց բանակը, և կեցցե այն բանակը, ով փրկելու է հայոց ժողովրդին և հայոց ազգը։